Գիտեք ինչ է, ինչքան էլ մենք խաղաղություն ուզենանք ունենալ, մենք մեր ռազմական իրավիճակը պիտի բարելավենք մշտապես։ Դա միշտ էլ պետք է, խաղաղության ժամանակ էլ պետք է, պատերազմի ժամանակ էլ ավելի պետք է։ Բայց դա երկրորդական ֆոնի վրա չի կարող անցնել մեր ռազմավարությունը, ռազմական մեր համակարգը լավացնելը, արդիականացնելը։ Դա իր տեղը։ Երկրորդը, մենք, եթե ուզում ենք հարաբերություն ունենանք մեր հարևանների հետ, որ այնտեղ ապրում են նրանք, մենք էլ այստեղ ենք ապրում, թե մյուս կողմից Թուրքիայում ժողովուրդը, մյուս կողմից Ադրբեջանի ժողովուրդը։ Մենք չենք կարող ամբողջ ժամանակը թշնամության եւ վերաբերվել իրար հետ։ Մենք հարևան ենք, դուք եթե տան ձեր հարևը կողքի հարևանի հետ, բնակիչի հետ թշնամություն ունեք, դժվարություն ունեք, առավոտ դուրս գալու բարով, բարև Աստծու բարին ասում եք իրարու։ Մենք նախապես պիտի սկսենք այդ բարին Աստծու բարով սկսենք, տեսնենք որտեղ կհասնենք, արդյոք քաղաքակիրթ ձևով կարող ենք հարաբերություն ստեղծել, չեմ ասում բարեկամանանք, որտեղ այդ բարեկամանալը սերունդների խնդիր է պետք, մինչև մոռացվի էս ատել իրար հանդեպ ատելությունը։